בערב זה זיזה סייסור כפת מן, אך וסלו גאי להי קטר. אך וסלו מודה לפטרס אלו המן, ורסלו מן מי קרה כוסי טוב. Այումեր գայլին, գայլնիչ որ ասում էր նա սուսը պուս կատարում էր, որովհետև թույլ էր նրանից, աղվեսը շատ էր ուզում ազատվել այդպիսի պարոնից։ Մի անգամ դրանք անտառով գնում են և գայլն ասում է. «Լսիր, շեք, ինձ համար ուտելու բան ճարիր, թե չէ քեզ կուտեմ»։ Աղվեսն ասում է. «Ես մի գյուղացու բակ գիտեմ, որտեղ երկու կար կա, թե ուզում ես արի մեկը գողանանք»։ Գալին դա դուր է գալիս, աղվեսը գողանում է գարը տալիս գալին ու ինքը գնում իր գործին։ Գալը խժռում է գարնուկին ու չի կշտանում, ուզում է մյուսին էլ ինքը գողանա, բայց նա աղվեսի ճարպկությունը չի ունենում։ Եվ երբ գարնուկը տեսնում է նրան, այնպես ուժգին է սկսում մայլ ու կանչել, որ գյուղացիները վրա են հասնում, ու տուր թե կտաս։ Կաղալով ու որնալով մի կերպ փախչում է գնում աղվեսի մոտ։ «Դու լավ դավաճանեցիր ինձ», ասում է գայլը, «ուզում է են մի գարնուկին էլ ես գողանայի, բայց գյուղացիներ բռնեցին, նենց տուր տվին, որ հազիվ ազատվեցի»։ Աղվեսն ասում է. «Ախր ինչու ես դու այդքան անգուշտ»։ Երկրորդ օրը նրանք էլի են գնում դաշտ, գայլն էլի ասում է. «Լսիր, շեք, ինձ համար ուտելու բան ճարիր, թե չէ քեզ կուտեմ»։ Աղվեսն ասում է. «Ես մի գյուղացի գիտեմ, որ կովը մորթել է, մի սպահել մառանում, արի գնանք գողանանք»։ «Դե արի շուտ գնանք, որ հանկարծ ես չկարողանամ դուրս պրծնեմ, դու ինձ կօգնես»։ «Գնանք»։ Գնում են և աղվեսը ցույց է տալիս նրան բոլոր ծակ ու ծուկերը։ Վերջապես հասնում են մառան, միսը բավականին շատ է լինում և գայլը սկսում է մի անգամից լափել. «Բոլորը կուտեմ, դժամանակ շատ կա»։ Իսկ աղվեսը կուշտ ուտում է, բայց հաճախ շուրջն է նայում, վազում է ստուգում է անցքը, թե լայնությունը կբավարարի դուրս գալու համար։ Եվ գայլն ասում է. «Լսիր, շեք, ինչու ես այդքան ներս ու դուրս անում, ուր ես գնում»։ Աղվեսն ասում է. «Բայց տեսնեմ, էկող կա թե չէ»։ Ասում է խորամանկը. «Համար շատ նյութի»։ «Մինչև տակառը չդատարկեմ, գնացողը չեմ»։ Այդ ժամանակ գյուղացին աղվեսի թաթերի թփթփոց է լսում, գնում է մառան։ Աղվեսը նրան տեսնելուն պես դուրս է թռչում անցքից, գանել է ուզում թռչել, բայց շատ ուտելուց փորը ուրած է լինում հաստացած, մնում է անցքի մեջ։ Գյուղացին մահակն առնում է և գալի դիակը փռում, իսկ աղվեսը շատ ուրախ փախնում է անտառ, որ վերջապես ազատվեց իր ագահ պարոնից։